Bağırıyor. Bağırıyor. Bağırın gir canım. Bağırıyor Ahmet. Bağırıyor Meksik. What's this? Normal. Esi ando itere chi? Ando itere na. Stechi. Bez gaga. Esi kam meche. Լավ ընկեր։ Մի հատ թեմայով եմ ուզում խոսանք։ Խոսանք։ Ինչ թեմայա։ Ընկեր, որ լիկայի ձախսավորվել եք, ինչ ագավոր կայել է ձեր մեջ։ Ընկեր, բայց քեզ ինչ է հետաքրքրում իմ անձնական կյանքից։ Ճիշտ ապեր։ Ասեն կստ քեզ, ճիշտը որն է։ Ապե դե ոնց դեմիս պայմանավորվել եք, ըտեն շի է դու։ Բայց դու ինչ գիտես մենք ինչ ենք պայմանավորվել։ Չջոգի։ Ընկեր, հիմա մի հատ դու ինձ կասես, ինչ հարց ունես իմ ընտանիքի հետ կապված։ Մեքսիկ, դու քո գործի համար ամուսնացել ես, փողոց ստացել ես, բայց հիմա քիչ ես բաժանվում։ Ընկեր, հիմա դու մտնում ես մի հատ թեմայի տակ, որը որ իմ անձնական թեմանա։ Ախպեր, հիմա դու ինչ գործ ունես ես, ում հետ կամուսնանամ, ում ինձ կբաժանվեմ։ Ընկեր, ես ճշտի կոմն եմ։ Դուք իրար հետ ագավոր կեք ունեցի, չէ՞։ Որ թղթերը եղավ, բաժանվում եք, դու դրա համար փող ես ստացել։ Ընկեր, արի ես քեզ լավով ասեմ, ու ես թեման արի փակենք, պրծնենք ընդհանրապես, ու դու սրատակ մի մտի։ Մեքսի, ես հարցի համար ինձ լիկանա ասը։ Արի ես թեման չխորացնենք, մեկա դու քո փողը առել ես, արի լավով ես հարցը վերջացնենք։ Լիկան անձամբ է քեզ ասել։ Ինչ կապ ունի։ Մեծ, ընկեր, որտեվ հիմա դու խոսում ես իմ կնգա մասին, հասկանում ես։ Ախպեր, արի դու գնա մտածի, մենք էլ իրար կտեսնենք, եթե պետ լինի, մյուս հանդիպմանը լիկան էլ ստեղ լինի։ Լավ ապեր, որոշեցինք, դու ասա երբ հանդիպենք։